Ողջույն, հարգարժան տիկնիկ եւ պարոնայք։ Առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկումը կսկսենք մեր անվտանգության միջավայրի առանձնահատկությունների շուրջ, այսպես ասենք, դրան անդրադարձ եղավ այսօր Նյու Յորքում իր աշխատանքները մեկնարկած ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի լիագումար նստաշրջանում։ Տարբեր երկրների առաջնորդներ սկսել են իրենց ելույթներով հանդես գալ, որ այդ տարեկան ուղերձ է, կարելի ասել այդպես, ներկայացնում իրենից և խոսում են անվտանգությունից, խոսում են անհանգիստ աշխարից, խոսում են վտանգված աշխարակարգից, խոսում են վաղվա աշխարից։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ մեր անվտանգության միջավայր ասելով մենք հասկանում ենք ոչ միայն մեր անմիջական հարևանությունը, այլև այն գլոբալ անվտանգության համակարգի վիճակը, եթե կուզեք, կամ ջերմաստիճանը, հա, որը տեսնում ենք բավականին ոչ բարենպաստ պարամետրերը մեր առաջ դնում, և դրանով են պայմանավորված, դրանով են սնուցվում նաև տարածաշրջանային, այսպես ասենք, բացասական ազդակներն է, որոնք նաև սպառնալիք են ստեղծում մեր տարածաշրջանային անվտանգությանը, և այն ուղղակի իմաստով միջավայրը փչացնում մեզ մոտ։ Այո, մենք ապրում ենք պերմանենտ վտանգների և սպառնալիքների պայմաններում, և պետք է հասկանանք, ինչպես ենք դրանք հաղթահարում։ Դրանց հաղթահարման ուղիներից մեկը նաև այն է, ինչ առաջարկում են 3 արտախորհրդարանական ուժեր և մի շարք հասարակական կազմակերպություններ, առաջարկելով, որպեսզի Հայաստանը որթեգրի Եվրամիությանն անդամակցելու քաղաքական կուրսը, որովհետև դա բերելու է նրան, որ ռազմավարություն է ի վերջո մտնելու մեր ռեֆորմների օրակարգում, այսպես վերջնական սահմանագծեր են ի հայտ գալու, և մնացած բոլոր քայլերը ածանցվելու են այդ պատկերացումից, այդ ռազմավարությունից, և հասկանալու այդ ռեֆորմներն ուր է տանում և ինչի համար, և որ հենց դա է ներքին դիմակայունությունը բարձրացնելու միակ ճանապարհը, որը նաև կզրկի գայթակղությունից այն սպառնալիքի աղբյուր հանդիսացող սուբյեկտներին, որոնք, այսպես ասենք, ոչ բարեկամաբար են մեզ տրամադրված։ Թե ինչպես է այդ ամենն իրար հետ կորելացվում, այս է մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ տեսակապով հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել, Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, իրավապաշտպան և հասարակական գործիչ։ Բարև ձեզ, պարոն Սաքունց, շատ շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք։ Ողջունեմ, պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ։ Ձայնի խնդիր ոնց որ մենք ունենք։ Պարոն Մեհրաբյան։ Չէ, ձայնը չի լսվում։ Մենք ոնց որ թե ձայնի, պարոն Սաքունցի ձայնը չի լսվում, ոնց որ մենք խնդիր ունենք տեխնիկական այդ… Ես ես լսում եմ։ Ահա, վերականգնվեց։ Դե ինչ, պարով եք եկել, պարոն Սաքունց, նորից շնորհակալ հրավերս ընդունելու համար։ Վստահ եմ, որ դուք ուշիուշով հետևում եք այսօրվա անցուդարձին, այս հայտարարություններին, որոնք լրահոսում հայտնվում են մասնավորապես, որ Հայաստանի վարչապետը ելույթ ունեցավ ՄԱԿ-ի ամբիոնից, հա, այդ ապագայի գագաթնաժողով միջոցառման շրջանակներում, սակայն Բաքվում, որտեղ
առաջի լիագումարնիստն է նորընտիր խորհրդարանի, ելույթ է ունենում Իլհամ Ալիևը և այնտեղից ուղիղ տեքստով սպառնում է Հայաստանին։ Եվ ըստ էության նույնիսկ այդ հայտարարությունը տրամագծորեն հակառակն է այն եղբայր պետության առաջնորդի, հա, որը մենք լսեցինք արդեն 1-2 օր առաջ, խոսքը Թուրքիայի նախագահ Էրդողանի մասին է, որը խոսում էր նույն ձևով, ինչ ձևով խոսում էր Էնթոնի Բլինքենը, այն ինչ ասում էր նույնիսկ պաշտոնական Երևանը, բայց մենք տեսնում ենք Բաքուն խոսում է Մարիա Զախարովայի, Լավրովի, Պեսկովի լեզվով, հա? Եվ մենք տեսնում ենք, որ Հայաստանը այո խնդիր է տեսնում Ռուսաստանի մեջ, բայց փորձում է ոչ թե այդ խնդիրը հաղթահարել, լուծել, այլ բալանսավորել և ուրիշ ոչինչ չանել, անունը դնելով բալանս, այսինքն մի քիչ անում ենք, մի քիչ չենք անում, ինչ-որ բան անում ենք, ինչ-որ բան չենք անում, ինչ-որ տեղ գնում ենք, բայց նաև առանձնապես չենք գնում։ Բացի դրանից էլ այդ եվրոինտեգրման կուրսը, որը մեր կարծիքով պետք է որդեգրի Հայաստանը, նաև մեծ փոփոխություններ է բերում մեր ռեֆորմների օրակարգի իրագործման դաշտում, և այս ամենը ինչպես են իրար հետ կորելացվում, համեցեք պարոն Սաքունց։ Շնորհակալ եմ պարոն Մեհրաբյան հրավերի համար, ինչպես միշտ ողջունում եմ և հաճույքով մեր զրույցներին, հա, ձեր կողմից վարվող զրույցներին կմասնակցեմ, տեսեք, եկեք մի քանի կարևոր արձանագրումներ անենք, հասկանալու համար, թե այն ինչ ներկայացնում է Բաքուն կամ ինչ ներկայացնում է Երևանը և ընդհանրապես ձեր հիշատակած սուբյեկտները, ինչ համատեքստում է այդ ամեն ինչը կատարվում, որտեվ բազմից ենք իհարկե դրան անդրադառնում և նաև տարբեր փորձագետներ, բայց երևի թե պետք է հստակեցնել, այդ բարերը մեկ բան են, բայց հասկացությունը մեկ այլ բան։ Խոսեցիք աշխարհակարգի վերանայման մասին։ Իմ համոզմամբ իրականում աշխարհակարգը չի փոխվելու, այլ այն կարգը, որը ձևավորվեց Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, այդ կարգի ձևավորմանը մասնակցած դերակատարների փոփոխություն է տեղի ունենալու։ Որտեվ նոր կարգ, եթե նկատի ունենանք ՄԱԿ-ի անվտանգության 5 մշտական անդամների կարգավիճակը որպես բազային, այո, դա այդտեղ փոփոխություն է տեղ ունենում, որտեղ ակնհայտ է, որ հիմնադիր, այսպես կոչված, կամ մշտական 5 պետություններից մեկը, Ռուսաստանի Դաշնությունը, որը իրեն հրճակել է և համարել է խորհրդային միության իրավահաջորդը, ակնհայտորեն փորձ է անում և քայլեր է կատարում փոխելու Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված աշխարհակարգը, որին դիմագրավում է աշխարհը, ինչու համար եմ ասում աշխարհը դիմագրավում է, որովհետև նա գտնվում է մեկուսացման մեջ, աչակիցներ չունի հենց նույն այդ ՄԱԿ-ում, նստաշրջանում, որի վկայությունը բազմաթիվ քվեարկություններն են, և այս համատեքստում է, այսինքն կա պետություն, որը ոտնձգություն է կատարում աշխարհակարգի դեմ, և կա պրոցես, գործընթաց, որ ոտնձգություն կատարողին ոչ միայն զսպում են, այլ նաև փորձում են իր կարգավիճակը փոխել, այսինքն այլևս բարոյական չասեմ, այլ իրական, բովանդակային դեր չի կարող ունենալ
ձևավորված աշխարհակարգում, հետևաբար նրա կարգավիճակը փոխվում է, բայց աշխարհակարգի բովանդակությունը, այն կանոնները, որոնք ձևավորվել են, նրանք չեմ կարծում, որ արմատական փոփոխություն կլինի, իհարկե որոշ լրացումներ կլինեն այն իմաստով, որ աշխարհակարգի կամ միջազգային կանոնների դեմ ոտնձգություն կատարողը պետք է ստանա նաև պատասխանատվություն, հա, այս խնդիրը պատասխանատվության, որը առաջնային տեղում չէր, այլ փորձեր արվում բանակցությունների, ես նկատում եմ, եթե հիշեն, խորհրդային միություն, Արևմուտք այդ ժամանակահատվածում անգամ խնդիրները լուծվում էին ինչ-որ հաղորդակցության միջոցով, հիմա այդ հաղորդակցության աստիճանը բավական ցածրացել է, եթե չկա այդ մեխանիզմը, հետևաբար մնացել է միայն պատասխանատվության ենթարկելու մեխանիզմ։ Այս համատեքստում շատ կարևոր է, թե ով ինչ դիրքորոշում է ողջգրում, որովհետև պարզ է, որ Կրեմլը նպատակ ունենալով չմնալ միջազգային այդ մեկուսացման մեջ իր այդ արկածա խնդրությամբ և այդ վարքագծով, փորձ է անելու իր համախոհների շարքեր ընդլայնել, դրանով ձեռքերը տարբեր տեղեր գցում, հա, Շանհայի տնտեսական ֆորում, BRICS եւ այլն, եւ համախոհ պետություն, որպեսզի ինքը ստեղծի այդ միտումը, որ չէ, այդ ոտնցիկությունը իր կողմից դա միայն իր ուրեմն ցանկությունը չի, կան նման ցանկություն ունեցողներ։ Եվ այս առումով, ի դեպ, կարևոր հանգամանք նշենք, այո, կոնֆլիկտներ միշտ են եղել, բան վերադարձ չէ, տարբեր մայրցամաքներում, բայց նրանք ունեցել են տեղային նշանակություն ունեցող, բայց այսպիսի ծավալի ոչ միայն ռեսուրսների մասին է խոսքը, Ռուսաստանի դաշտում բավական մեծ մարդկային ռեսուրսներ եւ նաեւ նյութական ռեսուրսներ եւ նաեւ զինված, հա, ուրեմն սպառազինությունների առումով ոչ միայն ծավալի մասին է խոսքը, այլ վարքագծի վտանգավորության, որովհետեւ օրը ցերեկով հարձակվում է հարևան պետության վրա, մինչ այդ էլ փոքր հարձակումներ ավելի քիչ մասշտաբի Վրաստանի դեմ, հա, եւ այս առումով հիմա ինչ են անելու կամ ինչ դիրքորոշում պետք է ողջգրի, ասենք, Հայաստանը օրինակի համար, որտեղ մեզ ավելի շատ հետաքրքում է դա։ Այդ դեպի կարևոր հանգամանք էլ, եթե ուշադրություն դարձնենք այսպես կոչված այդ անկայունության աղերը, նկատում եմ Բալթիկ ծովից միջև հարավային Կովկաս, հա, ներառյալ միջև Կասպի ծովը, ընդհանուր միջև կարող ենք այն շարունակել որոշ չափով միջև անգամ կենտրոնական Ասիա, հա, առավել ուրեմն անկայուն ավելի երող, հա, տարածաշրջան է, ոչ թե Բալթյան պետությունների հետ սահմանը, Բելարուս, Բալթյան պետությունը, Ռուսաստան եւ այլն, այլ հենց Ուկրաինան, այսինքն այդտեղ, եւ գալիս է մեր ռեգիոնը արդեն, եւ ընդ որում էստեղ ցավոք սրտի մենք տեսանք նաեւ Վրաստանում ակնհայտ այդ անկայունության ուղղված գործողությունները, եւ դա բավական լուրջ մտահոգի չէ, եւ ստեղ Հայաստանը ըստ էության, եթե Վրաստանը շարունակի այդ ուղղությամբ գործընթացները, նկատում եմ Կրեմլի ազդեցության մեծացումը, ապա մենք գտնում ենք շատ շատ բավական լուրջ մարտահրավերների ներքո։ Եվ իհարկե սա նաև պետք է գիտակցենք, թե ինչի հետևանքով, էլի, հետևանքով, որտեղ Ուկրաինան երկար ժամանակ չկարողացավ իր պետական, քաղաքացիական, տնտեսական, էներգետիկ, անվտանգային պոտենցիալը ձևավորի որպես արդյունավետ պետություն։ Եվրո Մայդան, հետո Եվրո Մայդան, չէ, կոռուպցիայի դեմ ոչ արդյունավետ պայքար, անգամ Մայդանից հետո, Եվրո Մայդանից հետո նույնպես, ուրեմն, ոչ արդյունավետ պայքար, այսինքն
նմանապես նաև Հայաստանը, որ երկար ժամանակ ցավոք սրտի գտնվում էր պետությունը զախտված կամ կարելի ասել ուղակի Ռուսաստանի կամ Կրեմլի տոտալ հսկողության ներքո եւ ցավոք սրտի այդ հսկողության գործիքներից չի տարանջատվել, Մոլդովան է հիմա փորձում մի քանի անգամ կատակլիզմներով անցնելով հիշենք պարլամենտի դեմ մի քանի ոտնցությունները, այնտեղ նույնպես կային պրոկրեմլյան ուժեր, հա, այսինքն որտեղ եք անկայունության օջախները, այնտեղ որտեղ անկախությունից հետո պետական ինստիտուտները չեն զարգացել որպես հաշվետու, որպես թափանցիկ, որպես ժողովրդավարական իրավական, որը օրինակ մենք տեսնում ենք Մեծբաթյան պետություններում։ Մեծբաթյան պետությունները հստակ քաղաքական կամ դրսևորեցին խորհրդային միության փլուզումից հետո հստակ կուրս, հստակ ուրեմն վեկտոր, որ դա Եվրոմիությունն է, ՆԱՏՕ-ն է, եւ անգամ Ֆինլանդիայի նման երկար տարիներ չեզոք կարգավիճակում Ռուսաստանի տանջական սահմանակից պետությունը իր կուրսը էլ վերցրել էր ժողովրդավարական, իրավական, հա, հաշվետու թափանցիկ կառավարման եւ սերտ համագործակցության մեջ էր գտնվում, ուղղակի արդեն ֆորմալ ձևական նշանակություններ նրա դիմելը եւ ՆԱՏՕ-ին անդամագրվելը, այսինքն ինքը դե ֆակտո արդեն այդպիսի պետություն էր, այսինքն ես ինչ եմ ուզում ասել, որ անկայունություն լինում է այն պետություններում, որոնք հետ են մնացել ժողովրդավարական զարգացումներից, թե տնտեսության, թե սոցիալական, թե արդարադատության բնագավառներում։ Ես ամեն ինչ, որ ես թվարկում եմ, մի հիմքում մեկ բանն է. ձևավորել ենք արդյոք այն պետությունը, որտեղ քաղաքացին վստահում է իր պետության կառույցներին, եւ քաղաքացի շահը ինքը համընկնում է պետության շահի հետ, որտեղ քաղաքացի տեսնում է, որ իր շահերից է բխում այդ պետությունը պահպանելը, որտեղ այդ պետությունը ստեղծում է հնարավորություններ իր զարգացման համար, արդարության համար, արժանապատիվ կյանքի համար, եւ այն պետությունները, որտեղ որոնք խորհրդային միության փլուզումից հետո հաջողել են թվարկենք, հա, այնտեղ ուրեմն կայունությունը, անկամ նույնիսկ Եվրոմիության անդամ այնպիսի պետությունը, ինչպիսին Հունգարիան է, որտեղ ակնհայտ հետդաս եղավ այդ ժողովրդավարության չափանիշներից, կոռուպցիոն ուրեմն խնդիրներ լուրջ առաջացան, այդ հայտնի օրբանը, անգամ այնտեղ է արդեն անկայունության խնդիրներ առաջանում, չնայած նրան փրկվում է դեռևս Եվրոմիության անդամության կարգավիճակը, որտեղ եւ ՆԱՏՕ-ի եւ ՆԱՏՕ-ի, որտեղ բավական ինտեգրվածությունը թույլ չի տալիս, որ նա ավելի անկում ապրի, հա, այսպես ասենք։ Իհարկե եղել են Եվրոմիության եւ ՆԱՏՕ-ի պատմության մեջ առնվազն երկու դեպք, երբ խորը ճգնաժամ է առաջացել, երբ անդամ երկու պետությունը ուղղակի հեռացել են, դա մեկը Հունաստանն է, սև ուրեմն գնդապետների պետական հեղաշրջումից հետո ուղղակի դադարեցին նրա անդամությունը, եւ մյուսը Թուրքիայում դիկտատուրայի հաստատման ժամանակ 80-ական թվականին ինքս հեռացել է։ Այո, այսինքն սա օրինակներ է, իդեպ իմ թվարկած այն պետությունները, որ ասեցի, ուրեմն հիշենք, հա, այդ դե ավելի տարիքով ենք, այսպես կոչված սոցիալիստական լագերի այն պետությունները, որոնք սովետի փլուզումից հետո ակնհայտ որդեգրեցին այդ վեկտորը ժողովրդավարական զարգացման, այնտեղ կայունը կան խնդիրներ իհարկե, բայց այդ խնդիրների լուծման հնարավորությունները ստեղծող, զարգացնող համակարգ են ձևավորվել, որը կոչվում է ժողովրդավարական պետություն, որը կոչվում է իրավունքի գերակայության պետություն, իսկ այն պետությունները, որտեղ այդ համակարգերը չեն ձևավորվել եւ հայտնի դասականի խոսքով ձախողված են, հա, այդ առումով նրանք դառնում են անկայուն, թե ներքին առումով եւ թե նաեւ թույլ արտաքին մարտահրավերների դիմագրավման առումով, եւ հիմա մենք շատ ավելի ուշ նկատում եմ Թավշյա հեղափոխությունը 2018 թվականին, այսինքն խորհրդային միության փլուզումից հետո առնվազն ուրեմն 30 քանի տարի հետո, 26 տարի հետո նոր մենք կատարեցինք այդ հավաքական կամքը, որ այո, վեկտորը միանշանակ է պետք է լինի ժողովրդավարական, դա հանրային պահանջ է, եւ դա դրան որպես
դիմագրավում մեր դեմ սանձազերծվեց այդ պատերազմը։ Պարսակունց, ես մի այսպես հիշեցման կարգով 1946 թվականին, այսինքն ՄԱԿ-ի ստեղծումից մեկ տարի անց, երբ արդեն պարզ էր, որ Սովետն էլ Ստալինյան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, Մոսկվայում ամերիկյան դեսպանության մի ոչ բարձրաստիճան դիվանագետ, որը հիմա հայտնի է պատմությանը, Ջորջ Քեննանը, Վաշինգտոնը ուղարկում է մի փաստաթուղթ երկար հեռագիր վերնագրով։ Ինչ է իրենից ներկայացնում արդեն հետ պատերազմական Սովետը, կոմունիզմը, հա, Ստալինիզմը եւ այլն։ Եվ ինձ մի նախադասություն հիշեցրեց այստեղ, որ նա համեմատեց կոմունիզմը բակտերիայի հետ, որը ախտահարում է անառողջ հյուսվածքը, իսկ առողջ հյուսվածքը նա թափանցել չի կարողանում։ Եվ նա ինչ էր արում, որ ասում, որ հետևաբար ազատ աշխարհին անհրաժեշտ է իր հյուսվածքներն առողջ պահել այդ բակտերիան, որպեսզի չներթափանցի։ Հիմա կոմունիզմ չկա, հիմա կա կոմունիզմի այլանդակ զավակը, այսինքն այդ չեկիստների եւ հանցագործների այդ համաձուլվածքը, որը այսօր սանձազերծել է ըստ էության համաշխարհային պատերազմ, որը իհարկե այսպես հատվածային ձևերով է ընթանում եւ հայտնվել միջազգային մեկուսացման մեջ, մարդկության դեմ հանցագործությունները գործում է ամենօրյա ռեժիմով եւ ըստ էության սպառնում է մեզ, որովհետեւ տեսնում է մի բան, որ մեր պետական հյուսվածքը, այսպես ասենք, այնուամենայնիվ հնարավոր է ախտահարել, եւ այդ բակտերիան այսօր մտած է մեր օրգանիզմի մեջ եւ ամենօրյա ռեժիմով այո մեզ սպառնում է այս պահի դրությամբ։ Հիմա սա, որ առողջացման հրամայականն է մեր առջև կանգնած, ինձ համար գոնե անվիճելի է։ Այսինքն պետք է լինի բուժման պլան, սակայն մեզ ասում են բալանսավորում, բալանսավորված։ Ինչն են, ինչի հետ բալանսավորում։ Խնդրում եմ այս փիլիսոփայությունը ինձ չհասկացողիս մի հատ բացատրեք, համեցեք։ Ես էլ հասկանամ, կբացատրեմ, ուղղակի մենք բոլորովին այլ մոտեցում ունենք, եւ գիտեք, ձևակերպումները բալանսավորված, չգիտեմ, եւ այլ կարող է, չգիտեմ, հավասարակշռված, բազմավեկտոր եւ այլն, դա արդեն իսկ ունեցել է իր ձևակերպումը, որը հիշում եք, կոչվում էր կոմպլիմենտար։ Հետո էլ եւ Եվ, հա, այսինքն 10 տարի կոմպլեմենտար, 10 տարի եւ մինչեւ փորձանք։ Այո։ Բան դա մայ ասում, հասկացությունները, բարերը կարող են տարբեր լինել, բայց բովանդակությունը նույնն է, եւ կարող են նույն բարի մեջ տարբեր բովանդակություն ունենալ, բայց տվյալ դեպքում մենք գործ ունենք նույն բովանդակ մոտեցման հետ անկախ ձևակերպումներից։ Եվ ապշեցուցիչ է այն, որ արդեն իսկ ծախողված այդ փիլիսոփայությունը քաղաքական պետության, հա, քաղաքականության կոնցեպցիայի վերաբերյալ, կառուցվածքի վերաբերյալ, զարգացման վերաբերյալ, քաղաքական փիլիսոփայության առումով ծախողված, այո, դա արդեն ֆիասկո է կրել, եւ չի կարող ֆիասկո չկրել, եւ դա մենք իհարկե էլի հիշատակենք, դա սկսվեց 2007 թվականին Մյունխենյան հայտնի ճարից հետո այդ պրոցեսը փոխանցել։ Դա արդեն գնաց։ Եվ անընդհատ փորձում էին կոմպլիմենտարությամբ այդ, չգիտեմ, զերծ մնալ, հա, բայց շատ կարևոր համեմատություն անցկացրեցիք, ուրեմն բակտերիաների
հյուսվածքների մեջ ներթափանցելու, հա։ Դա Ջորջ Քենանն արեց, ես ընդամենը մեջ բերեցի։ Որպես նաև մասնագիտության բժիշկ, դա շատ հետարքիր նաև ձեր հետ հիմա կքննարկենք, տեսեք, նույնիսկ առողջ օրգանիզմի մեջ կարող են բակտերիաներ ներթափանցել, բայց օրգանիզմը ունի դիմադրողականություն այո բացիտները կանխելու, հա, որտեղ դու չես կարող իմունիտետ, այո իմունիտետ, այսինքն դա ստերիլ չես կարող լինել, սա պարզ է, բայց միաժամանակ դու ունես այդ բացիլների դիմագրավման, այո, ինչ որ նշեցիք, իմունիտետ, իսկ իմունիտետը պայմանավորված է օրգանիզմի առողջությամբ, չէ՞, վերջնաշխարհ, այսինքն ինքը ունի ռեսուրսներ, կուտակած ռեսուրսներ արձագանքելու, ավելին, տեսեք, ամեն անգամ, երբ որ Հայաստանում տարբեր ներքաղաքական թե արտաքին այդ բակտերիաների ներթափանցման հետևանքով օրգանիզմի ջերմաստիճանը կտրուկ սկսում է բարձրանալ, ուրեմն լավագույն տարբերակը սկսել են ուրեմն ջերմությունը իջացնող տարբեր դեղամիջոցները օգտագործել, բայց ոչ թե բուժել օրգանիզմը։ Մենք շատ լավ գիտենք, չէ՞, վերջնաշով ջերմաստիճանը, այո, 40 աստիճանից կարող է 41 աստիճանից իջեցնել, հա, որպեսզի հյուսվածքները չոչանան, բայց դու բուժմամբ չես զբաղվել։ Այո։ Մենք հիմա մեր խոսույթը, ինչ որ դուք հիմա հիշատակում եք, մեր խնդիրը եւ մեր հարցը, որը ձևակերպում ենք, թե լավ, քանի անգամ պետք է այս օրգանիզմի ջերմաստիճանը ընդհանրապես բարձրանա, եւ դու իջեցնես ջերմաստիճանը իբր թե պահպանելու համար, սակայն օրգանիզմը շարունակելով պահել հիվանդ վիճակում, ոչ առողջ, հա, որովհետեւ վարակը կոնսերվացնելով, այո, այսինքն դու պետք է իմունիտետը ձևավորես, այսինքն դու բուժես օրգանիզմը, այդ բուժման մեթոդները մենք էլի ենք խոսել, պարոն Մերաբյան, հիշում եք անցած անգամ մենք խոսեցինք այդ նույն հայկական երկաթուղի, ուրեմն բաղշի ցանցեր, որոնք կոռուպցիոն խողովակներ են պորտալարել են այդ Կրեմլի ձեռքին, նստած այդ օրինակ նույն Կարապետյանի նկատմամբ պատժամիջոց կա այդ իր կամպանիայի նկատմամբ եւ ուրեմն Միացյալ Նահանգների կողմից, հա, եւ հիմա ինքը Հայաստանում զբաղվում է տնտեսական գործունեությամբ, այն էլ մոնոպոլ, այո, այսինքն մենք երբ որ հարցերը բարձրացնում ենք ոչ թե ինչ որ անձնական կամ բան ունենք, ասենք թե ուզմա Կարապետյանը չլինի, ուզմա Չետրի նեղնի կամ ուզմա որևիցե մեկը, խնդիրը կանում են անում, որ մեր օրգանիզմի, պետության օրգանիզմի տնտեսական լինել կարևոր, հա, ֆինանսական եւ այլն, ինքը պետք է առողջանա եւ այդ առողջացման նախադրյալը 2018 թվականին տրվեց, եւ հիմա մենք տեսնում ենք, որ երբ որ դու օրգանիզմը չես առողջացնում, տարբեր բացիլներ ներսից թե դրսից սկսում են անընդհատ թարախային պրոցեսներ զարգացնել, հա, մենք սրա մասին ենք, որ իսկ դու այս իրավիճակում, երբ մենք խոսում ենք այդ անկայունության աղեղի մասին, չէ, ուրեմն Ուկրաինա, Մոլդովա, գալիս է ուրեմն Սևծովով հասնում հարավային Կովկաս, դու մտածում ես, որ եւ բազմավեկտորությամբ, այսպես կասկած, մնալով, գնալով Կազան կամ չգիտեմ Կրեմլի հետ իբր հապկում սարեսնելով, բայց հիատոմիում իբր շահավետ է, թե ինչն է շահավետ, ճիշտ ասած ես չեմ պատկերացնում, հա, շահավետությունը ինչու՞ է կայանում, այդ շահավետությունը նկատում եմ էներգետիկ ռեսուրսների եւ այլն, Եվրոմիությունը ժամանակին, երբ որ հաշվի չառավ Պուտինի ռեժիմի այդ ոտնձգությունները, դրանց վտանգավորությունը այդ ոտնձգությունների շարունակում էր, հա, այդ գազային ասեղի վրա նստածման եւ հետո քրտական պայ, բայց Եվրոմիության անդամ պետությունները, այդ մենք որ խոսում ենք, առողջ օրգանիզմ ունի եւ ինքը կարողացավ, եւ մի ուղում գուշակությունն է նամ, թե Եվրոպան սառելու է ծմրանը, մի նկատառում էլ էլի հիշեցման կարգով, այդ գազային հարաբերությունները Ռուսաստանի հետ գալիս են դեռ 70-ականներից, երբ Բրեժնևի ժամանակ էր, երբ արևմուտքը տրամադրեց Սովետին խողովակներ, իսկ այդ կառուցվեց դեպի Սիբիր այդ գազատարը,
Եվ Սովետը դրա գինը փակեց գազով, որից հետո Եվրոպային մշտապես մատակարարում էր գազ. Տրամաբանությունն այն էր, որ դա արվում է ընդհանուր շահ ձևավորելով, հա, որպեսզի, այսպես ասենք, արճակատման պոտենցիալը նվազի. Սակայն, քանի որ մենք գործ ունենք ընդհանրապես հանցավոր պետության հետ, բանդիտական պետության հետ, նույնիսկ այն, ինչ որ կարելի էր անել Սովետի հետ, եւ դա պահպանվեց մինչեւ Սովետի փլուզումը, Աֆղանստան եղավ, չգիտեմ, Ռեյգանի ժամանակ պատժամիջոցներ եղան, բան, բայց այդ գազային հարաբերությունները պահպանվում էին այնուամենայնիվ, եւ թե Սովետը իր կողմից, թե Եվրոպան իր կողմից իրենց պարտավորությունները սրբորեն կատարում էին։ Ներկայումս բոլորը հասկացան, որ այն աստիճանի մի ստորագույն հանցագործների հետ գործ ունեն, որ նույնիսկ այդ Սովետի մակարդակով թույլատրելի հնարավոր այդ համագործակցությունն այլևս անհնար է։ Սրա մասին է խոսքը։ Բայց մենք ասում ենք ձեռնտուիա, չգիտեմ, բալանս, չգիտեմ ինչ, չեմ հասկանում։ Տեսեք, ոչ թե չենք հասկանում, այլ հասկանում ենք եւ ասում ենք, որ դա ուղղակի հորինվածք է իբր շահավետա կամ չի կարելի, անհնար է։ Դե կամ ինքնախապեյություն։ Տեսեք, դե դա մտածածին է, ինքը բացարձակապես իրականության հետ որևէ կապ չունի, որովհետև նախ առաջերտին դու որպես օրգանիզմ առողջ չես, որ դու կարողանաս բալանսավորես տարբեր մարտահրավերներ, հա՞, եկեք սենց սրա մասին խոսանք։ Մեր պետությունը որպես այդպիսին ինստիտուցիոնալ առումով շատ բավական լուրջ զարգացման, վերականգնման անհրաժեշտություն ունի, որը հնարավոր չի դու ապահովես ունենալ, գտնվելով այդ հիվանդ միջավայրում։ Հիվանդ միջավայրը ես նկատուչն եմ զուտ աշխարհական մեր նաև տարածք, այլ հենց կազմակերպություն, որոնց հետ դու նստում վերես կենում, որոնց հետ պետք է որոշումներ ընդունես, համագործակցես, հա, եւ այդ համագործակցությունը, համագործակցության բովանդակությունը դարձնել զուտ գազի մակարդակով, ասենք թե օրինակի համար, հա, ու շաունակել մնալ այդ կախվածության մեջ, իսկ ցանկացած կախվածություն հաստատ ուրեմն առողջության համար կամ զարգացման համար բարենպաստ չի կարող համարվել։ Բայց մի հատ նկատառում եմ, ասեմ, պարոն Մերաբյան, հիշենք, Արևմուտք այո խորհրդային միությունից գազ էր գնում, խորհրդային միության փլուզումից հետո նաև Ռուսաստանից էր գազ գնում, բայց ինքը ոչ մի անգամ իր տեխնոլոգիական վիճակով, իր տնտեսավարման վիճակով, իր կոռուպցիայի դեմ պայքարի, շաունակաբար պայքարի, չենք ասում, որ կոռուպցիա չկա, բայց նաև կարևորն է, որ կա նաև կոռուպցիայի դեմ հետևողական պայքար, եւ այլն, ինքը չի գտնվել գազային կախվածության մեջ Ռուսաստանից։ Այո, այսինքն ինքը տեխնոլոգիական տեսակետից, զարգացման տեսակետից շատ ավելի քիչ էներգոյա ծախս, հա, տեխնոլոգիաների եւ բազմազանության, հա, այսինքն ինքը այդ գազը որպես շատ էժան, ուղղակի ավելի քիչ ծախսատար որպես ռեսուրս, կլինի, չի լինի, ավելի շատ կախվածությունը Ռուսաստանը ուներ գազ մատակարարի հետ, ինքը շահույթ է իր համար առաջնային, որտեղ ոչ մի բան չունի առաջնակելու համար, բացի հումքից, գազից, նավթից, այլ բան չունի այդ պետությունը, այդ ահռելի մեծ պետությունը տեխնոլոգիա չունի, գիտական մշակումներ եւ այլն, դա գիտենք, եւ հիմա այն, որ պատժամիջոցների արկայության պայմաններում փորձում էին, չգիտեմ, դներեք այդ բառը, զամենից էլ չէ, ինքը զամենից էլ, ուր են այդ բանը փոխարինիչները, չի կարողանում, էլի սկսում է դեսից դենից գողանալը, տարբեր էլեկտրոնային, չգիտեմ, միջոցներ եւ այլն, որ ինչ որ արտադրանք ունենա, որովհետեւ չի կարա առանց արտասահմանի, այդ չիպեր կամ բանը չի արտադրում, հա, չունի այդ տեխնոլոգիան։ Հա, խոսքը էլի վերադառնանք Հայաստանին։ Լավ, մենք այդքան ժամանակ հիշում եք անթադ որպես հակափաստարկ որոշակի ուժեր, բայց եթե գազը չլինի եւ միշտ
հիշենք բանի, երկաշարից հետո այդ վախը, չէ, այդ, երբ որ փլուզվեց և գազատարը անդհատ պայթեցնում էին, իրապես գազամատակարարում, էներգիա մատակարարման հետ կապած խնդիրներ կային, և լուծումը նորից վերադառնալ այդ նախկին կախվածության մեջ, հա, սա ոնց որ թմրամիջոցից կախվածություն ունենալու վարկագիծն է, փոխանակ ինքը կախվածությունից ազատվի և փոխադարձ, փոխշահավետ համագործակցության, տեխնոլոգիական, ուրեմն, ինտեգրման մեջ գտնվի աշխարհի հետ, ինքը շարունակում է մնալ հետամնաց այդ մեծ տեխնոլոգիազուրկ պետության, պետությունից կարճած, հա, չունենալով նաև այդ ռեսուրսները վերջնաշով, որտեղ ասենք լավ, Ադրբեջանը իր նավթային ռեսուրսները օգտագործեց և դրանց հաշվին և կոռուպցիայի ուրեմն բերանը փակեց, հա, նկատի ունեմ կոռուպցիոն շահերը ուրեմն բավարարեց և նաև ռազմական պոտենցիալը և այլն, բայց մենք այդ ամեն ինչը չունենալով մեր միակ պոտենցիալը դա պետք է լիներ ինտեգրվածությունը։ Եվ հետո տեսեք, ով դիմացավ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տնտեսական մրցակցությանը, Եվրոմիությունը, տնտեսական փոխհատուցման խորհուրդ կա, կամ Ռուսաստանը, ինչ, հիմա էլ չի, Պուտինյան վարչակազմը, որը դեպ ժամանակին շատ լավ որակում տվել էր Վասլավ Հավելը, Չեխիայի նախագահը, որ դա բանդիտական, հա, կագեբեական այդ կապիտալիզմ է, հա, իր բոլոր անճորնի մաֆիոզ պետություն, այո, որին ցավոք սրտի ու կնդիր չեղան արևմուտքում շատերը, հենց գիտեն Վասլավ Հավելը ռոմանտիկ է, շատ առողելի իրական գնահատականներ էր տալիս այդ ռեժիմին, տեսեք, այս պետությունը ինքը իր բոլոր ուրեմն ռեսուրսներով հանդերձ տեսա, որ մրցակցությունից հետ է մնում, Պուտինյան վարչակազմը տեսնելով, որ մրցակցությունից հետ է մնում և դա փորձեց տրանսֆորմացնել, ձևախեղել, թե իբր իրեն բանի տեղ չեն դնում, դե Ռուսաստանի բանի տեղ չեն դնում, ոչ թե այն բանի համար, որ ինքը տարածքով մեծ է, բնակչությամբ մեծ թիվ ունի և հետևաբար պետք է զուտ այդ բանի համար ըստ արժանի, այլ դու ինչ ես տալիս կամ ինչ ներդրում ունես մշակույթի մեջ, իրավունքի մեջ, կոռուպցիայի դեմ պայքարում, մի պետություն, որի դեսպանատնից ուրեմն պայուսակներով, ճամպրուկներով թմրամիջոց են տեղափոխում Արգենտինայից, հա, ընդ որում պրեզիդենտական ներողություն, պրեզիդենտական ինքնաթիռով, այո, այդ պետության հետ ոնց, այդ պետությունը ոնց կարող է կարգավիճակ ունենալ, հո միջազգային հանրույթը խուլիգանական տեղ չի, ասենք թե որով բանանի, հա, մի հատ խուլիգան իր այդ նարկոբարոնների և վարքագծով մտի և ընդունի որպես հավասարը հավասարի հետ, և դրա փոխարեն սկսեց հորինել, չգիտեմ, մի մարդ հախոսում ընտանեկան արժեքներից, չգիտեմ, ազգային արժեքներից, որի մասի, որի հետ ընդհանրապես որևիցի առնչությունի կճունի, հա, և ընդհանրապես իր շրջակա բանը, խումբը այսպես հոշված, հիմա պարզ է, որ ինքը անելիք չուներ արդեն Ռուսաստանի ներսում, որև ինքը այդ մրցակցությունում չէր դիմանալու, հիշում եք, այդպիսի մի ռևանշ եղավ 91 թվականին հանձինս ԳԿՉՊ-ի, երբ որ փորձեցին ռևանշ առնել, հա, այո, երեկորդ է, հիմա Պուտինը մի քիչ ավելի երկար տևեց պուտինիզմը, հենվելով այդ խորհրդային միությունից հետո կարճ ժողովրդավարական այդ իրավիճակի կարճ ռեսուրսի վրա, հա, Ելցինյանի ժամանակած, որը հետո մարեց տրամաբանական շարունակությունը հանդիսացավ Պուտինի կամ ՖՍԲ-ի կամ ԿԳԲ-ի վերադարձը իշխանություն, հիմա ինքը ռևանշի է ձգտում, որի փոքր ցույց տա, դա պետք է իրեն հավասար, ոչ մի անգամ նարկոբարոններին և խուլիգաններին միջազգային աշխարակարգում հավասարը հավասարի հետ չեն ընդունելու, եթե նույնիսկ ինչ-որ գործի արգել ունեն, հիմա նույն նա թալիբների ռեժիմը, ասենք թե գիտեք, կամ թալիբների ռեժիմը, ասենք թե մենք էլ պետք է ունենանք նույն հավասար կարգավիճակը, ոնց որ ասենք թե ենթադրենք Նիդերլանդները, դե կներեք, չի լինելու։
Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Սաքսոնց, մեզ մնում է այդ Քեննանի 46 թվականի խորհրդին անցալով առողջություն մաղթենք մեր պետությանը եւ այդ բակտերիաներից, ոնց որ ասում են, թող մեզ հեռու պահի այդ ամենը եւ այս իհարկե այս խոսակցությունը մեզ ստիպում է վերաիմաստավորել ընդհանրապես մենք ինչ տերմիններ եւ ինչ բանի մասին ենք մենք այս ամենն օգտագործում, որովհետեւ ոնց որ թե մենք դառնում ենք մեր կողմից արտաբերված բառերի գերին, մենք չէ, ոմանք։ Շնորհակալ եմ, բարինն ձեզ։ Հաջողություն։ Ահա մենք լսեցինք մեր գործընկերոջը Վանաձորից, Արթուր Սաքսոնցին, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավարին, կապված ընդհանրապես մեր անվտանգության փիլիսոփայության հետ թերևս, որովհետև դա ակտուալ է հատկապես այսօր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից հնչող ելույթների ֆոնին։ Կարճ դադարից հետո կվերադառնանք, մնացեք առաջին հրատվականի հետ։